Սայատնովա 7 հասցեում բացվեց քանդակագործ նկարիչ Դավիթ Բեջանյանի եւ Եկչուհի Նադեժդա Սարգսյանի հիշատակի նվիրված հուշատախտակը։ Նրանց դուստրը Եկչուհի Էմի նովայս օրերին Հայաստանում է նշում է, որ վայրն էլ պատահական չի ընտրվել։ Այս շենքի առաջին բնակիչը իր պապն է եղել։ Այստեղ են ապրել նաեւ իր ծնողները։ Այս շենքում է եղել նաեւ հոր Դավիթ Բեջանյանի արվեստանոցը։ Էմին խոստովանում է, ցանկանում էր ծնողներից մի մասնիկ թողնել Երևանի սրտում։ Ես համարում եմ, որ իմ ծնողները ոչ պակաս արժանի մարդիկ են եղել և ոչ պակաս աշխատանք են թողել Հայաստանում։ Դավիթ Բեջանյանի ստեղծագործություններին նվիրված Two Arcs արվեստի հարթակի կազմակերպած ցուցահանդես պատմվածքը նույն շենքում ներկայացվելու է մինչև օգոստոսի 2-ը։ Ուշագրավ էր նաև Էմիի մտահղացումը. Հայրիկիս, այսպես է վերնագրվել ներկայացված նոր գիրքը, որը ըստ էության հորը ուղած երախտագիր էր։ Ցուցահանդեսում քանդակագործ երաժիշտ Դավիթ Բեջանյանի նախկինում չցուցադրված արխիվային և ստուդիական աշխատանքներն էին, ինչպես նաև նրա կյանքի ուշագրավ ջերմ հիշողություններով լի պատմությունները, բոլոր ավարտած ու չավարտած գործերը, տարբեր տարիքում արված էսքիզները, գրաֆիկական աշխատանքները, ընտանեկան արխիվային լուսանկարները, այլ կերպ մի ամբողջ կյանքի պատմություն, թերթեր ու ինչպես Էմին է ասում, անգամ թերթերում զետեղված լավ ու վատ բամբասանքներ, բոլորը միասին մեկտեղված ներկայացնելու լուծումը գտել էր ռեժիսոր Հրանտ Երիսկինյանը, լուսանկարներով դրանք ներկայացնելուց ավելի լավ լուծում դժվար էր գտնելը։ Իմ համար շատ համապատասխանատու, համ շատ հետաքրքիր աշխատանք էր ես ամեն ինչը, համ ծանոթանալ Դավիթի և իրանց ընտանիքի արվեստի հետ, որը որ ոնց որ գանձատու փլներ։ Ուղղակի ուզում էի կատալոգ ստեղծեի պապայիս քանդակներով, որովհետև նրանք միշտ իմ տանն են, իմ աչքի դիմաց են և մարդու աչքին հասանելի չեն եղել, իսկ ինձ ցավացնում էր, որ այդքան գեղեցիկ աշխատանքները չեն երևում, բայց միևնույնն է մի քիչ տենց ափսոսում է էգոիստաբար։ Արվեստանոցի մի հատվածում քանդակագործի գործիքներն էին մյուսում երաժշտականը։ Բեջանյանը մի շարք էստրադային երգերի հեղինակ է։ Քանդակելիս մատները կոշտանում էին, հետո սպասում էր, որ կոշտուկներն անցնեին, քանի որ դաշնամուրին պետք է մոտենար նուրբ ձեռքերով։ Այսօր ընկերները կարոտով են հիշում Բեջանյանի հետ անցկացրած ամեն վարկյանը։ Մտերիմ ընկերը ճարտարապետ Լևոն Իգիթյանն ասում է, հաճախ էին միմյանցից նեղանում, բայց Դոդոն, ինչպես իրենք էին դիմում, ոչ թե ամբիցիոզ էր, այլ ճշմարտության գերին։ Միասին ստեղծեցին Երևանի դեմքերից մեկի Առնո Բաբաջանյանի արձանը։ Արձանին նայեք, մի ուշադիր նայեք, այստեղ այդ շորը, որ ստեղ մի 10 օր այդ լուծումը չէր գտնվում, սենյակ, որ մտնում էինք, մի մեծ պոլի շոր կար, որ խոնավ, որ շորը, ոտեք նա վերցրեց սենց ու շպրտեց արձանի վրա, չիս տեղ էր նա, առասի դոդո կտանք եսավ։ Պետք էր ստեղծել մի քանդակ, որը որ ոնց որ ոչ է տարբերվի ուրիշ քանդակներից, ոչ, քանդակները բոլորն էլ իրենց ուրույն տեղը ունեն, բոլորն էլ ունեն իրենց տեղը, ուղղակի ուրիշ լինելու գաղափարը ուրիշ փիլիսոփայություն մտնի այդ արձանի մեջ։ Դոդոն ու Նադեժդա Սարգսյանը, ով հայկական երգարվեստի գունեղ ու համարձակերպաներից էր ու բեմում իր կանոններն էր թելադրում, ճաշակ ձևավորում, երկուսն էլ չկան։ Երկուսն էլ Երևանի հետաքրքիր գույներից էին, իրարից սարսափելի տարբեր ու միաժամանակ միմյանց շատ նման։ Դավիթ Բեջանյանի կյանքը նվիրում էր երկու սիրելի գործին ու երկու սիրելիներին՝ կնոջն ու դստերը։ Քնարիկ Պետրոսյան, Զորաբ Քարեմյան, ժամը լրատվական։